Ողջույն։ Այսօր կխոսենք աղի պաշտպանիչ եւ բուժիչ հատկությունների մասին։ Աղն արժեքավոր ռեսուրս է, որը մոլորակի բնակիչներին հայտնի է եղել դեռ հին ժամանակներից եւ օգտագործվել է հին բժշկության մեջ։ Աղն ունի պաշտպանիչ եւ բուժիչ հատկություն։ Այն մաքրում է բացասական էներգետիկան, բուժում է աստրալ մարմնում առկա թերությունները եւ վերականգնում կորցրած ուժը։ Պատահական չէ, որ մատաղի համար եկեղեցականը ոչ թե կենթանուն է օրհնում, այլ աղը։ Երբ կենթանին ուտում է օրնված աղը, նույնպես մաքրվում է։ Աղը մաքրության եւ մաքրագործման օրինակ է, ինչպես որ Քրիստոս իր առաքյալներին ասաց. «Դուք եք երկրի աղը»։ Ըստ Գրիգոր Տաթևացու, մատաղ նշանակում է մատուցել աղ։ Հնում աղը համարվում էր այնքան արժեքավոր, որ 1 ունցիա աղը հավասարվում էր 1 ունցիա ոսկու հետ։ Աղը միջոց է նաև վատ երազներից եւ անքնությունից խուսափելու համար։ Եթե ծնվել եք խեցգետնի, կարիճի, ձկների, երկվորյակների, կշեռքի կամ ջրհոսի նշանի տակ, ապա 3 պտղունց աղ լուծեք ջրում եւ դրեք մահճակալի գլխավերևում եւ ոտքերի տակ։ Իսկ եթե ծնվել եք խոյի, ցուլի, առյուծի, կույսի, աղեղնավորի կամ այծեղջյուրի նշանի տակ, ապա անհրաժեշտ է մահճակալի գլխավերևում եւ ոտքերի տակ դնել չոր աղ։ Առավոտյան աղը կամ աղաջուրը պետք է լցնել զուգարանակոնքի մեջ։ Կատարել այս գործողությունը 3 գիշեր եւ դուք կունենաք հանգիստ եւ առողջ քուն։ Աղով լոգանքը կմաքրի ձեր մարմինն ու հոգին ծանր աշխատանքային օրվանից, ներքին լարվածությունից, տհաճ վիճաբանությունից եւ տհաճ մարդու հետ շփումից հետո։ Ձեր մարմնի ամբողջ մակերեսը պատեք աղով բացի մազերից։ Այնուհետև կանգնեք ցնցողի տակ եւ լվացեք աղը։ Երբ կկանգնեք ցնցողի տակ, հոգեպես դիմեք ջրին, խնդրելով մաքրել ձեզանից բացասական էներգիան։ Տունը բացասական էներգիայից պաշտպանելու եւ մաքրելու համար կարող եք կարել սպիտակ գործվածքից պարկեր, լցնել դրանք աղով եւ կախել բնակարանի անկյուններից։ Որոշ ժամանակ անց, երբ աղը կկլանի բացասական էներգիան, պարկերը կստանան մուգ գույն։ Դրանք անհրաժեշտ է փոխարինել նորերով։ Տան բացասական էներգիան մաքրելու համար օգտակար է նաև բնակարանի բոլոր անկյուններում լցնել 1 պտղունց աղ։ Սրբապատկերներն ու զարդերը նույնպես կլանում են բավականին մեծ բացասական էներգիա։ Այդ էներգիան մաքրելու համար անհրաժեշտ է սկուտեղի վրա լցնել աղի շերտ, վրան դնել սրբապատկերը կամ զարդը, վրայից կրկին լցնել հաստ աղի շերտ եւ 1 օր թողնել աղի մեջ թաղված։ Եթե բացասական էներգիա է եղել, ապա աղը կստանա մուգ գույն։ Հայաստանում աղի հանք հայտնաբերվել է 1949 թվականին։ Ուսումնասիրությունները եղել են նավթարդյունաբերական պաշարների հայտնաբերման նպատակով, սակայն հայտնաբերել են աղի հանք։ Հետագայում 1967 թվականին կառուցվել է Ավանի աղի կոմբինատը։ Այն ունի 2 արդյունաբերական հորիզոն՝ 273 եւ 235 մետր խորությամբ։ 235 մետր խորությամբ հորիզոնում գործում է նաև առողջարարական վերականգնողական կենտրոն, որտեղ բուժում են ստանում բրոնխիալ ասթմայով եւ ալերգիկ հիվանդները։ Այսօր այսքանը։ Հաջողություն։